հարտադրության պայմաններում ունենք մեկ այսպես ճշտամի հակառակորդ սահմանից այն կողմ, սակայն նման պիտակավորումներ են հնչում, երբ ցանկացած մեկի օգնությունը արժեքավոր է այս օրհասական պահին, սակայն նման թիրախավորումներ են տեղի ունենում, ձեր տեսակետը ինչով է, ինչ նպատակ է։ Նախ միանում եմ գործընկերներիս բոլոր հնչեցրած տեսակետներին, այո, թիրախում արժեքներն են առաջին հերթին, ինչը ընդհանրապես կասկածի տակ չէ, և պատերազմը այն արհավիրքն է, այն փոթորիկն է, այն սթրեսն է, որը սկսում է առաջին հերթին խարխրել արժեքները։ Մարդիկ սկսում են կասկածել թե արժեքների մեջ, թե այն խնդիրների մեջ, որոնք իրենց առջև դրել է պետությունը, իրավապաշտպանական հանրույթը, ժողովրդավարական արժեքները եւ այլն, անգամ կարող եք տեսնել բազմաթիվ այսպիսի հուսահատեցնող կամ հուսահատված գրառումներ կապված եվրոպական արժեքների, որոնք միանման չեն մարդու իրավունքների նկատմամբ, կամ կարող եք տեսնել բնականաբար տարբեր հանրային հուզումներ այդ խնդիրների վերաբերյալ, եւ այո, պատերազմը բավական լուրջ ստրես է, եւ խաղաղության իրավունքը մարդու հիմնարար իրավունքներից մեկն է, որը իսկապես այն արհավիրքն է, որը մարդու իրավունքների առաջին այսպիսի բանն է հանդիսանում, սպառնալիքն է հանդիսանում, զարմանալի չէ անհատական մակարդակում նրա նմանատիպ հարցադրումների կամ հուզումների առկայությունը, բայց խնդիրը երեք մակարդակում է, առաջինը իհարկե անհատների մակարդակում է, որ անհատները հնչեցնում են նմանատիպ տեսակետներ, փորձում են մեղավորներ փնտրել, ինչու այսպես եղավ, արդյոք այն հանրույթներն էին, որոնք խոսում էին մարդու իրավունքների խաղաղության մասին, թե նրանք էին, ովքեր խոսում էին հակառակ պրոցեսների մասին կամ ազգայնական դիսկուրսը, եւ այդ թույլատրելի է այդ ամբողջ դիսկուրսը տարբեր մակարդակներում, սակայն կա նաև լրատվամիջոցների մակարդակը, որը շատ կարևոր է այստեղ ընդգծել, որ լրատվամիջոցը ունի պատասխանատվություն եւ պարտավորություն հասարակության առջեւ, ինչպիսի տեղեկատվություն կամ տեսակետ է հասցնում իր խողովակներով։ Եվ այստեղ շատ կարևոր է դիտարկել, որ այստեղ անհատների արածը չէ, որի վերաբերյալ մենք կարող ենք այդպես կամ անտեսել, կամ նայել, որ դա անհատական ինչ-որ բան է, այլ խոսքի ազատության շղարշի տակ լրատվամիջոցը ակնհայտ ապելության խոսք է հնչեցնում և թիրախավորում կոնկրետ արժեքներ և իրենց առջև խնդիրներ դրած իրավապաշտպաններին։ Երրորդ մակարդակը դա պետության մակարդակն է։ Պետությունը ունի պարտավորություն նաև իրավապաշտպանական խմբերի նկատմամբ, որը ցավոք սրտի երբևէ չի արել, ոչ խաղաղության ժամանակահատվածներում, ոչ առավել ևս պատերազմական, եթե հիմա կասեն, որ ռեսուրսներ չունենք եւ այլն, բայց որքանով պաշտպանված պիտի լինի պետական որևէ մարմինը, որը այս պատերազմական իրավիճակում պետք է կոնսոլիդացնի, պետք է հնարավորինս քայլեր ձեռնարկի պատերազմը կանխելու կամ ճիշտ գործողություններ կատարելու, այնքան էլ իրավապաշտպանները պետք է լինեն, և դա ամրագրված է ՄԱԿ-ի իրավապաշտպանների վերաբերյալ հռչակագրում, մասնավորապես պետությանը պարտավորեցնում է հռչակագիրը իր 12-րդ հատվածով ձեռնարկել այնպիսի իրավական, վարչական կամ այլ միջոցներ, որոնք կարող են անհրաժեշտ լինել երաշխավորելու համար իրավապաշտպանների գործունեությունը և անխոչնդոտ դարձնելու այդ գործունեությունը, հատկապես այժմ, երբ իրավապաշտպանները ամբողջովին լծված են Արցախից տեղահանված քաղաքացիների աջակցությամբ և նրանց իրավունքների պաշտպանությամբ և փաստահավաք գործունեությամբ, հատկապես պատերազմական իրավիճակում տարբեր հանցագործությունները փաստագրելու տեսանկյունից։ Այսինքն այս գործունեությունը այժմ պիտի հնարավորինս պետության կողմից երաշխավորված և պաշտպանված լինի, որպեսզի մենք իսկապես կարողանանք իրականացնել այն կարևորագույն գործառույթները, որոնք վաղը մյուս օրը միջազգային տարբեր ատյաններում պիտի դրվեն սեղանի վրա և որպես պատերազմական հանցագործություններ դիտարկվեն։ Եվ այս պարագայում մենք տեսնում ենք, որ բոլորովին այն մարդկանց նկարները չեն հայտնվում այդ այսպես ասած հակառակորդ պետությունների կամ այս դեպքում ագրեսոր պետությունների ղեկավարների կողքին, որոնք պետք է հայտնվեին, ես կարծում եմ հենց այն մարդիկ են,
այդ աջակցում եւ նաեւ այդ պետությունների պատկերացումներն ու արժեքները տարածում այստեղ, որոնք իրավապաշտպաններին դիտարկում են որպես թիրախ եւ այսօրվա ամենածանր պայմաններում, երբ բոլոր մեր ռեսուրսները ուղված են աջակցություն եւ իրավունքներ պաշտպանելու Արցախից տեղափոխված մեր հայրենակիցներին, դառնում ենք մենք հերթական անգամ թիրախ եւ նույն այդ մարդիկ կարող են թերցեն լրատվամիջոցներից նմանատիպ հոդվածներ եւ բոլորովին չլծվեն մեր հանդեպ վստահությամբ եւ այդ վստահության ճգնաժամը կարող է բերել հետագայում պետության, քաղաքական եւ իրավական մակարդակներում տարբեր գործունեության ուղղակի խաթարման։ Իսկ դա ես կարծում եմ հակապետական գործունեություն։ Ինչի վրա նաև ուշադրությունն եմ հրավիրում իրավապահ մարմինների եւ պետության պարտավորությունն եմ այստեղ ընդգծում պաշտպանել այն հանրույթներին, հատկապես իրավապաշտպան հանրույթներին, որոնք այսօր զբաղված են կարևորագույն գործունեությամբ, որը հիմք է դառնալու վիճարկելու պատերազմական հանցագործությունները։